Ամերիկյան տանկերը Ուկրաինա կհասնեն ու կործանիչներն էլ Ամերիկան չի տա։ Բայդենը հերքել է F-16-եր ուղարկելու մասին լուրերը։ Երբ Բայդենը հայտարարեց Աբրամս տանկեր ուղարկելու մասին, մի քանի ժամ անց Զելենսկին հայտարարեց, որ պետք է հասնեն նաև օթանավերի մատակարարմանը։ Պետք է հասնենք նրան, որ Ուկրաինան ստանա օթանավեր։ Դա երազանք է եւ նպատակ, կարևոր նպատակ բոլորիս համար։ Ուկրաինան անընդհատ պայքարում է դաշնակիցներից զենք ստանալու համար։ Մյուս կողմից նույն դաշնակիցներն ասում են, թե որքան կարևոր է Ուկրաինային զինելը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հասել է Ճապոնիա ու Հարավային Կորեա, հայտարարել, որ նրանք էլ պետք է զենք տան Ուկրաինային։ If President Putin wins in Ukraine, Եթե նախագահ Պուտինը հաղթի Ուկրաինայում, դա իհարկե ողբերգություն կլինի Ուկրաինայի համար, բայց նաև ուղերձ կհղի աշխարի բռնապետերին, որ ուժով կարելի է հարց լուծել։ BBC-ն ցուցադրել է պատերազմի մասին վավերագրական ֆիլմ, որտեղ Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Բորիս Ջոնսոնը պատմել է պատերազմի նախորդին Պուտինի հետ հեռախոսազրույցի մասին։ Boris, you say that. Նա ասաց, Boris, դու ասում ես, որ Ուկրաինան մոտ ժամանակներում ՆԱՏՕ-ի անդամ չի դառնա։ Կարող ես բացատրել, թե դա ինչ է նշանակում։ Ես էլ ասացի, տեսանելի ապագայում չի դառնա։ Նույն ֆիլմում Բորիս Ջոնսոնը պատմել էր Պուտինի սպառնալիքի մասին։ Ռուսաստանի նախագահը ըստ նրա ասել էր, որ չի ուզում նրան ցավեցնել, բայց հրթիռով դա անելու համար կպահանջվի 1 րոպե։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։